Սիրելի հեռուստատեսողներ, ձեր ուշադրությանն եմ ուզում ներկայացնել նոր պրեմիում դասի կաթնամթերք հայկական շուկայում, որը կոչվում է Aik. Եթե ձեզ հետաքրքիր է ոչ միայն համեղ, այլ նաև 100%-անոց անարյատ կաթից պատրաստված կաթնամթերք, ապա Aik-ը հենց ձեզ համար է։ Իդեպ Aik-ը հայկական շուկայում ներկայացնում է 50-ից ավել ապրանքատեսակ։ Aik-ը ձեզ հաստատ կզարմացնի հատկապես իր պանիների շատ մեծ տեսականիով, որոնց մեջ մտնում են Gouda, Emmental, Mozzarella, Sulugoni, Brinza, հայկական չեչիլ, գյուղական, լորի և թարխունով հորած պանիրները, ինչպես նաև հատուկ պիցա պատրաստելու համար նախատեսված Mozzarella տեսակի պանիր։ Ինչպես նաև Aik-ը ներկայացնում է շատ համեղ ռեժան, թթվասեր, մածուն ու շատ-շատ շուտով կներկայացնի ձեր ուշադրությանը համեղագույն նմանը չունեցող ձգվող ատիմո պաղպաղակները, այնպես որ կփորձեք ու կհամոզվեք։ Aik, լավագույն ընտրությունը ձեր և ձեր ընտանիքի համար։ Մեր հաղորդման գլխավոր գործընկերն է Մարանիկ ընկերությունը, ով տարիներ շարունակ իր սպառողին ներկայացնում է բարձրակարգ հատիկավորների, բրնձի և ձավարեղենի շատ մեծ տեսականի, ինչպես նաև համեմունքների ընտրության լայն տեսականի։ Հարմարավետ զիպ փաթեթավորմամբ կերակրի աղ, սոդա և կակաո փոշի։ Ընտրեք լավագույնը և օգտվեք բարձր որակից։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք։ Մարանիկ։ Բարի օր իմ շատ սիրելի և հարգելի հեռուստադիտողներ, ինչեպ էլ այսօր ծրագիրն է եթերում ու այսօր ձեզ առաջարկել եմ մի շատ համեղ յուրահատուկ աղցան։ Ուզում եմ կանաչ աղցան այն անվանել, բայց այստեղ մի ևս ուրիշ երանգ կա, որը կգեղեցկացնի մեր աղցանը, բայց հիմնական բաղադրիչները կանաչիների շատ մեծ տեսակներ ենք օգտագործելու և վարունգ ու մի քանի հատիկ բոխ կարմիր։ Ուրեմն, ինչից ենք սկսում։ Նախ ուզում սկսել վարունգից, որովհետև այն պետք է մի փոքր մարինացնեմ։ Դրա համար ես օգտագործել եմ երկու վարունգ։ Վարունգները կտրատում ենք օղակներով, միջին հաստության, այսպես, և տեղափոխում ենք խորը ամանի մեջ։ Վարունգի վրա ավելացնելու եմ սոյայի սոուս և թողնելու եմ մի փոքր, որպեսզի մնա սոուսի մեջ։ Հառնենք, որպեսի բոլոր հատիկները պատվեն և առայժը մորանում ենք վարունգի մասին, հիմա անցնենք կանաչ ու տեսակներին, ուրեմն, ինչը մեզ հարկավոր, նա խազարի տերև ենք օգտագործելու, կես կապի չափով։ Կարելի է խոշոր տերևներով կտրատել և մանր, ես նախընտրում եմ այս պայդրությամբ այս աղցանի համար մանը տարբերակը, ապոխում ենք աղցան ամանի մեջ, այն ու հետև մեզ նաև հարկավոր է կանաչ սող, էլի մոտապես կես կապի չափով կամ մի փոքր ավելի քիչ, հետո օգտագործել ենք կոտեմ, էլի կես կապի չափով, եթե երբևից է կոտեմը որպես աղցանի բաղադրիչ չեք օգտագործել, անպայման օգտագործեք, շատ-շատ համեղ է ստացվում։ Ահա, այս աղցանը շատ համեղ և թարմեցնող աղցան է ու հատկապես շատ լավ կարող է համապատասխանել մսային ուտեստների հետ,
Հաջորդ բաղադրիչը, որը նույնպես հիմա կկտրատեմ, թարխունն է, մոտապես 1 կապի չափով թարխուն է անհրաժեշտ։ Էլի կտրատում ենք մի քանի մասի ենք բաժանում։ Հիմա անցնենք բողկին, 3 հատ կարմիր բողկ եմ օգտագործելու, որը կիսալուսնաձև բարակ շերտատելու ենք։ Վերջ, բողկը ևս ավելացնում ենք մեր բաղադրիչներին, ու հիմա արդեն անցնում ենք վարունգին, քանի րոպե մնաց, այդքանը լրիվ բավական է, որպեսի վարունգը մարինացվի, որտեղ ինչքան երկար է մնում սոյայի սոուսի մեջ, այդքան փափկում է և ավելի շատ է իր մեջ կլանում սոյայի սոուսը, հիմա վարունգը դուրս բերելուց, այնպես ենք դուրս բերել, որպեսի սոյայի սոուս չվերցնենք, այսպես ասած, որովհետև այն իր գործը արդեն արել է, ինչքան որ հարկավոր է։ Տեսեք, վարունգի գույնը նույնիսկ փոխվել է մի փոքր։ Հիմա, ինչ է մեզ մնում անել, համեմ էլ, համեմում ենք աղով, բայց շատ չէ, որտեղ սոյայի սոուսը օգտագործեցինք, և սև պխպեղով, ինչպես նաև ավելացնում ենք բուսայուղ կամ ձիթայուղ կարող եք օգտագործել, ու վերջ խառնում ենք, ու կարել ասել, որ մեր աղցանը պատրաստ է։ Եվ այսպես հարգելիներս տեղափոխել եմ մատուցվող ափսեի մեջ, աղցանը մի փոքրել վրան գունջուտ եմ ավելացրել գեղեցկության և իհարկե համի համար։ Սիրով և սրտանց ուզում եմ բոլորիդ մաղթել բարի ախորժակ, անպայման պատրաստեք այս աղցանը, վստահ եմ, որ ձեզ շատ շատ է դուր գալու ու շատ հաճախակի եք պատրաստելու։ Իսկ այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, շնորհակալ եմ ձեզ մեր բոլոր ծրագրերին հետևելու համար, ունման լավ արձագանքներ թողնելու համար։ Կհանդիպենք վաղը նույն ժամին, նույն տեղում հայկական երկրորդի եթերում։ Ցտեսություն։